Նոյեմբերի 30-ին ոստիկանության շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Հովհաննես Քոչարյանը ընդունեց ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելության ղեկավարի տեղակալ Դոնալդ Բիսոնի գլխավորած պատվիրակությանը։ Քննարկվեցին ապրիլի 2-ին կայացած խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի վերջնական զեկույցը, դրանում արտասոլված եզրակացությունները, ինչպես և խորհրդատվությունները։ Ներկայացվեցին նաև գրասենյակի հետ համագործակցության հնարավորությունները։ Խոսելով ընտրությունների ընթացքում ոստիկանության խնդիրների ու գործառույթների մասին, ոստիկանության շտաբի պետ Հովհաննես Քոչարյանը ներկայացրեց ընտրացուցակների վարման և իրավախախտումների արձանագրման ուղղությամբ ոստիկանության ձեռնարկած միջոցառումները։ Նա նաև պատասխանեց հյուրերի կողմից հնչեցրած հարցադրումներին։ Գոհունակություն հայտնելով առկա համագործակցության մակարդակից, պատվիրակության անդամները պատրաստակամություն հայտնեցին հայ գործընկերներին ցուցաբերել անհրաժեշտ օժանդակություն, խորացնել համագործակցությունը։ Հանդիպումն անցավ աշխատանքային մթնոլորտում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, նոյեմբերի 29-ից 30-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 14-ը։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 2 դեպք, բացահայտվել է գողության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3-ական խարդախության և յուրացման 2-ական, ավազակային հարձակման, կողոպուտի և ապօրինի ծառահատման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու գողության, խարդախության և համակարգչային հանցագործության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 5 պատահար, ինչի հետևանքով 6 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 28-ին ժամը 18:40-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն Վարկ ՍՄ կազմակերպության Մաշտոցի Պողոտայի մասնաճյուղից ահազանգ ստացվեց։ Աշխատակցուին հայտնեց, որ զինված մարդ է ներս մտել ու գումար հափշտակել։ Պարզվեց, որ հարձակվողը եղել է գլխարկով, դեմքին բժշկական դիմակ, ձեռքում էլ ատրճանակի նման ողարար կա։ Նա մոտեցել էր պատուհաններից մեկին ու սպառնալով փողեր պահանջել։ Աշխատակցուին նրա տված տոպրակներ լցրել դրամարկղի գումարը նախնական տվյալներով 292,000 դրամ ու տվել հարձակվողին։ Դեպքի պահին մասնաճյուղում եղել են կազմակերպության 6 աշխատակից, նաև 2 հաճախորդ, որոնք նրա դեմքը չէին տեսել։ Հավազակային հարձակման փաստով քրեական գործ հարուցվեց, ոստիկանության տարբեր ստորաբաժանումների քրեական հետախույզները համատեղ միջոցառումներով պարզեցին հարձակվողի ինքնությունը։ Դեպքից 2 օր հետո նոյեմբերի 30-ին Իսակովի Պողոտայում հայտնաբերվեց և հավազակային հարձակում կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկվեց Փայլակ Մարտիրոսյանը։ Դիմակով մտել եմ, զենքը պահել եմ կասեր ուղղությամբ, ասել եմ տոպրակը տվել եմ, ասել եմ մեջը գումարից։ 24-ամյա Մարտիրոսյանը Լոռու մարզի Նորաշեն գյուղից է, ընդամենը 2 ամիս առաջ ընդունվել է ոստիկանության կրթահամալիրի քոլեջ։ Մակարովի նման ողոտամղիջ ատրճանակը հայտնաբերվել է նրա խուզարկությամբ։ Ատրճանակը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է, այն ուղարկվել է փորձաքննության։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, Փայլակ Մարտիրոսյանը ձերբակալվել է, ավազակային հարձակման հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 29-ին գիշերվա 1-ին հիվանդանոցից ահազանգ է ստացվել ոստիկանության Թումանյանի բաժին, որ իրենց մոտ են տեղափոխվել Ալավերդու բնակիչներ, 26-ամյա Արմեն Մակոյանը Որովայնի շրջանի թափանցող վերքով և 30-ամյա Վաչագան Սիրադեղյանի դին, Վզի շրջանում կտրած ծակած վերքով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ նախորդ երեկոյան ավտոտնակում կազմակերպվել է հացկերույթ Ալավերդու 4 բնակչի մասնակցությամբ։ Մասնակիցները գինովցել են և նրանց միջև ծակել է վիճաբանություն կենցաղային հարցերի շուրջ։ Վեճը շարունակվել է ավտոտնակից դուրս, որտեղ էլ Գարիկ Դալակյանը իր մոտ գտնվող ծալովի գաղտնի փականով դանակով հարվածներ է հասցրել Մակոյանի և Սիրադեղյանի մարմնի տարբեր մասերին։ Դեպքից անմիջապես հետո Դալակյանը դիմել է փախուստի։ Հարուցվել է քրեական գործ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նույն օր առավոտյան 7-ին Դալակյանը հայտնաբերվել է Թեղուտ գյուղում և բերման ենթարկվել։ Հանցագործության գործիք դառնակն արգրավել է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ 2017 թվականի դեկտեմբերի 1-ից Երևան քաղաքի Մովսես Խորենացու փողոցի 24 հասցեում գտնվող ոսկուշուկային հարակից, Մովսես Խորենացու առաջին նրբանցքում և ճարտարապետների փողոցում տրանսպորտային միջոցների երթևեկությունը կկազմակերպվի միակողմանի ըստ ներկայացված սխեմայի։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Գայանե Հայրապետյանը, 24-ամյա Հայրապետյանի գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգարել 102 010 42 0202 հեռախոսահամարներով։
Տեսագրությունում պատկերված անձը Երևանի սուպերմարկետներից մեկում գաղտնի հափշտակել է ուրիշի գրպանից ընկած գումարը։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 45 0202 հեռախոսահամարներով։ Իրազեկում է անձնագրային և վիզաների վարչությունը։ Եթե քաղաքացին ունի անձնագիր և ցանկանում է այն փոխանակել, առաջին անգամ անձնագիր ստանալու համար հիմք հանդիսացող փաստաթղթերը ամեն անգամ չի ներկայացնում։ Անհրաժեշտ է ներկայացնել միայն փոխանակվող անձնագիրը, իսկ զինապարտ քաղաքացիները նաև զինվորական գրքույկ։ Հիմք հանդիսացող փաստաթուղթը ներկայացվում է միայն այն դեպքում, երբ անձնագիրը փոխանակվում է անհատական տվյալների փոփոխման դեպքում։